Die Mutschen schauen nach Kumei Paikaren, dem Nerkaisisch Hanutunneri. Nergravelov Paikari Hinaravurtarberakneren, an seit Pessel Chihajorum Hasarakutian Leinscherter in Dursberel Pogot, Tepet Benakutian Metz Masse, Zairasti Jam, Batsa Sabare Drama der Watz Gorzog Karavarutian Katmamp. Tabet Paikarner kann ich hake, der Amar Arachine, der Schoke, Achtaratlinen, Effekt Patriasman, ihr Partizian Kapitulation Schokova der Paimanavat. Երկրորդը որոշակի անտարբերություն պետության ապագայի նկատմամբ, որը ես համարում եմ ամենավտանգավոր կոդը, որ կա այդ մարդկանց մոտ, այդ ապատիայի մեջ գտնվող մարդկանց մոտ, իրենք տեսան, որ ֆունդամենտալ խաբվեցին իշխանությունների կողմից, եւ ըստ էության իշխանությունը նույնացնում են պետության հետ, եւ հիասթափվել են պետությունից, եւ տեսան, որ պետությունը իր քաղաքացիների հանդեպ ունի զրո վերաբերմունք եւ կարող է թողնել թուրքական անօթաչու սարքերի դեմ մենակ եւ անպաշտպան, եւ այսպես կոչված ժողովրդի իշխանությունը տեսան, որ բացարձակապես չի գնահատում քաղաքացու արժեքը։ Ժողովրդի իշխանությունը, որը քաղաքացու օրեր հայտարարել ու դեմքով շրջվել դեպի քաղաքացին, դարձավ մոտ 5000 մարդու մահվան գլխավոր մեղավորը։ Քաղաքացին հիասթափված է իշխանությունից եւ իշխանությունը նույնացնելով պետությանից հիասթափվում է պետությունից։ Եվ երրորդ պատճառը, որ քաղաքացիները այն ուժգնությամբ դուրս չեն գալիս, դա որոշակի մարտավարական խնդիրներն են, որոնք առկա են ընդդիմադիր դաշտում։ Մարդիկ վախեցած են, որ իրենք փաստորեն առանց տեսնելու ռուսերեն ասած կատաղ միշկե գնեցին եւ ստացան այս ամեն ինչը։ Հիմա իրենք ուզում են հասկանալ, ինչ է լինելու, ինչպիսի առաջարկ է իրենց արվում, որպեսզի ավելի լայն զանգվածներ դուրս գան։ Ընդհանրապես ցանկացած հասարակության մեջ ազգային եւ արժանապատվության թեմաներով մտահոգված քաղաքացիները իրենք շատ հոր զանգվածներ չեն կազմում։ Իրենք վերնախավն են, իրենք սերուսկն են լինում այդ հասարակության, իսկ որպեսզի լայն զանգվածներ ներգրավեն, իրենց ավելի շատ իրենց սոցիալական, տնտեսական, կենցաղային հարցերն են հետաքրքրում։ Այդ սոուսը, քանի որ չի կարողանում ապահովել ընդդիմությունը, այսինքն ինքը հիմնականում շեշտվել է ազգային թեմաների, արժանապատվության, անվտանգության եւ այլնի վրա, բայց այդ կենցաղային, սոցիալ-տնտեսական բանաձևերը մոռացության է մատնել, ես կարծում եմ, որ դա է նաեւ պատճառը, որ մարդիկ դուրս չեն գալիս։ Ինչ վերաբերվում է Փաշինյանի եւ Իշխող կուսակցության падգամավորներին, եթե նոյեմբերի 9-ի հայտարար կապիտուլացիոն պայմանագրի ստորագրումից հետո բազմաթիվ բողոքների ալիքի տակ վերջիններս թաքնվում էին բունկերներում, այսօր արդեն վստահաբար հրաժարվում են արտահերտ ընտրություններից։ Նիկոլ Փաշինյանը քաղաքական դիակ է, ինքը շանս չունի, ասենք կգնա քաղաքական ճանապարհով, թե ֆորս մաժորային ճանապարհով, թե այլ ճանապարհով, ինքը քաղաքական դիակ է, իսկ հերթինի հետ միասին ու նրանք, ովքեր որպես կարճացեն այդ ուսապարտային համակարգը, էլի հանուն իշխանությունը պահպանելու Փաշինյանը եւ իր թիմը որոշեցին համոզել ժողովրդին, որ ոչ մի առանձնահատուկ բան տեղի չի ունեցել, որ տեղի ունեցածը չպետք է համարվի աղետ, իսկ նրանց համար աշխատող ֆեյքերն ու որոշ շարքային աջակիցներ էլ ավելի հեռուն են գնում եւ պնդում, որ Արցախն հանձնվեց հանուն Հայաստանի բարօրության։ Նիկոլ Փաշինյանը Ստրուկի կարգավիճակ ունի Ալիևի մոտ, ինքը պարտված է եւ պարտությանը տանում իր հետ Հայաստանը, ինքը հիմա մտածում է բացառապես իր անձնական խնդիրների մասին, ինչ ինչ պարտավորությունների տակ է, ինչ կասկածելի հանգամանքներում են միգուցե ծնվել այդ պարտավորությունները, այս նրանք ամեն ինչը քննության պարզելու խնդիր են, բայց այս խնդիրը գլխավոր այն է, որ պարտված ղեկավարը փաստորեն ճշնամու գերին է դառնում։ Ընդամենը ամիսներ առաջ ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանն ազատության հետ զրույցում ասում էր, հայկական կողմի առջև կա երկու ընտրություն՝ Լավրովյան պլան կամ պատերազմով պարտադրել խաղաղություն։ Պետք է մի բան մենք մեր համար ֆիքսենք ու հասկանանք։ Մի հարց եմ ուզում ես տալ մեր հերոստատիտողներին, մեր համակարգացիներին, ինքներս մեզ։ Մենք ունենք երկու ընտրություն։ Առաջի ընտրությունը դա Լավրովի պլանն է, որը Ալիևը հնչեցնում էր, որով հետ է վերադարձվում, ազատագրվում է, այսպես ասած, չակերտավոր ձևով 5 շրջանը, հետո 2-ը, իսկ Արցախի կարգավիճակը մնում է հետագա քննարկումների վրա։ Սա ինձ համար անընդունելի է,
որովհետև դրան հաջորդելու է Մեղրին, դրան հաջորդելու է Երևանը եւ այլևս հայ ազգ որպես այդպիսին գոյություն չի ունենալու։ Այժմ սակայն Սիմոնյանն ակտիվորեն պաշտպանում է Փաշինյանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ բարեկամության ընթացքը։ Նույն հարցազրույցում չգիտես ինչու համոզված լինելով, որ Ադրբեջանը չի բավարարվի նախկին տարածքների վերադարձով։ Իսկ Փաշինյանի եւ Սիմոնյանի դաշնակից Իմ Քայլի պատգամավորը ադրբեջանցի եւ թուրք փորձագետների հետ քննարկման ժամանակ խոսում էր Արցախից ռուս խաղաղապահների դուրսբերման, Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ տարածաշրջանային անվտանգության ոլորտում Հայաստանի եւ նրանց փաստացի արբանյակի Վրաստանի կողմից Հայաստանի համագործակցության մասին, եւ սա այն մարդն էր, որ դրանից առաջ եւ դրանից հետո չգիտես ինչու հայ լրագրողների հետ զրույցում համոզված էր, որ Հայաստանի եւ Արցախի բնակիչները չունեն վախենալու ոչինչ, քանի դեռ տարածաշրջանում ռուս զինվորներ կան։ Ուր է հասցնելու Հայաստանին Փաշինյանը կան այս խաղը։ Եվ հիմա կամ հայ ժողովուրդը ուշ կգտնի արթնանալու եւ գոնե որոշ քայլերի դիմելու, կամ նորից կկանգնի լուրջ սպառնալիքների եւ վտանգների առաջ։ Մարիամ Փոքրիկյան, Մարի Մանուկյան, Արմնյուս։